Մենք միասին պետք է հաղթահարենք այս ծանր փուլը եւ իմ սպասելիքները եւ մեր սպասելիքները եւ բարեբախտաբար ժողովրդի սպասելիքները շատ մեծ են, պարոն Վարդանյան, ձեր անձի նկատմամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն այսպես էր արտահայտվել ընդամենը 2 ամիս առաջ, երբ Ռուբեն Վարդանյանին նշանակում էր պետնախարար։ Այնինչ հանգստյան օրերին տեղեկություններ շրջանառվեցին, թե Հարությունյանը Ռուբեն Վարդանյանին պետնախարարի պաշտոնից ազատելու որոշում է կայացրել։ Ոչ հանգստյան օրերին, ոչ էլ այսօր նախագահի աշխատակազմը որևէ կերպ չէր մեկնաբանում այս լուրերը։ Միայն այսօր Արայիկ Հարությունյանը պատգամավորների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ Արցախում ներքաղաքական ճգնաժամ չկա ու չի կարելի նման բան թույլ տալ, քանի որ կա հստակ գիտակցում, հիմնական օրակարգը ծակած հրատապ խնդիրները հաղթահարելն ու Արցախն այս իրավիճակից դուրս բերելն է։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, որը նախկինում Արցախի նախագահի խորհրդականի պաշտոնն է զբաղեցրել, այսօր Ֆակտոր TV-ի հետ զրույցում վստահեցրեց, որ Վարդանյանին ազատելու մտադրություն իսկապես եղել է, սակայն Արցախում իր ձևակերպմամբ վտանգավոր գործընթացները կանգնեց ֆելեն։ Արայիկ Հարությունյանը բացրանեց, որ Ռուբեն Վարդանյանը ներկայացնում որպես լավ կառավարչի կապեր հեղինակություն ունեցող անձ է, մշտապես խոսում էր իր հետ ունեցած ընկերական հարաբերությունների մասին։ Նրա նշանակումը տեղ ունեցել ընդամենը մի 2 ամիս առաջ, եւ այս իրավիճակում բարդ հարաբերությունների այդ ստեղծման վերաբերյալ մեկնաբանություն տալը իմ համար բավականին դժվար է։ Ստեպանակերտի լռությունը հունվարի 14-ի կեսգիշերին խախտեց ինքը Ռուբեն Վարդանյանը Facebook-յան էջում գրելով, որ չի պատրաստվում հրաժարական տալ։ Իսկ թե ինչու էր նրա պաշտոնանկության հարցն առաջ եկել, որևէ կերպ չէր պարզաբանել։ Ես չեմ պատրաստվում հրաժարական տալ, առավել ևս ստեղծված իրավիճակում։ Միևնույն ժամանակ անընդունելի է երկրի նախագահի հետևաբար նաև խորհրդարանի հնարավոր հրաժարականը։ Բոլորիս ջանքերը պետք է բազմապատկել հաղթահարելու Արցախի առաջ ծառացած մարտահրավերները։ Այս իրավիճակում մենք թշնամու օրակարգը սպասարկելու և հանձնվելու իրավունք չունենք։ Պետնախարարի գրառումից պարզ է դառնում, որ Ստեփանակերտում քննարկվել են նաև նախագահի հրաժարականի ու խորհրդարանը ցրելու հարցերը, իսկ թե ինչու են այս հարցերը քննարկումների օրակարգում հայտնվել, որևէ բացատրություն չկա։ Ոչ պաշտոնական աղբյուրները հայտնում են, որ շաբաթ օրն անվտանգության խորհրդի անդամների և Արցախի այլ գործիչների մասնակցությամբ նիստ է տեղի ունեցել, որի ժամանակ էլ որոշվել է հրաժարականների ճանապարհով չգնալ։ Արցախցի քաղաքագետ Բարդուղ Գալստյանի խոսքով Արցախում ներքաղաքական լարվածությունն առաջացել է Ռուբեն Վարդանյանի նախորդ շաբաթ Ստեփանակերտ Երևան հերոստակամուրջի ժամանակ հայտնած մտքերից հետո։ Հերոստակամուրջի մասին է հիմնական խախտությունը տեղի ունեցել, որտեղ խնդրում է նրա այն մասին, որ ռուսների մասին որևէ մեկը չփորձի անկած բացական խոսել, դիտարկվի որպես դավաճանություն, ճանապարհը ամբողջությամբ փակ չէ մասնակցի է փակ, եվ այդ նման խոսակցություններ Հայաստան ամբողջությամբ լվացել է դրսերը կարծով նման ապահեսություն և սարեց, որը բնականաբար չէր կարող դուր գալ Հայաստանի իշխանությունների և կարծում եմ Հայաստանի իշխանությունների ցուցումով նաև եղավ նրա հրաժարականի պահանջը։ Հիշեցնենք, հունվարի 12-ին մեկ ամիս շարունակվող շրջափակման թեմայով Երևան Ստեփանակերտ հերոստակամուրջի ընթացքում Ռուբեն Վարդանյանը պատասխանել էր նաև Ֆակտոր TV-ի հարցին և հայտնել, որ չի քննադատելու ռուս խաղաղապաներին։ Ռուս խաղաղապան չներ ստեղ, մենք չենք գնի ստեղ ընդհանրապես։ Դուք ինչի մասին եք ամենակամուզում հարցը տակ, որ իրաք իրաց քննադատենք, էդեք ուզում, չեմ անելու այդ բանը ես, որտեղ ես հասկանում եմ իրաց ինչ համար իրաք պետք է ստեղ, իրաց չնեի մենք չենք գնի, դե համար իրեմ ասում։ Ամեն ինչ անել են, որ խաղապան էստեղ մնան, երկարաժամկետ դառնան, ուժեղանան, իմ հետ ոգի կայնացնենք։ Վարդանյանի Արցախի պետնախարարի պաշտոնում նշանակվելուն զուգահեռ ընդլայնվել էին նրա լիազորությունները։ Քաղաքագետ Բարդուղ Գալստյանը նշում է, Վարդանյանը պաշտոնանք չի արվել, քանի որ եկել են փոխհամաձայնության։ Ենթադրում եմ, որ Ռուբեն Վարդանյանի լիազորությունները փոքրացի, ինչպես եղել է նախկինում որպես պետնախարար այդ լիազորությունների շրջանակում, և որևէ քաղաքական հայտարարությունների և քաղաքական մեկնաբանությունների հնարավորություն կարծում եմ չի տրվի Ռուբեն Վարդանյանին, այնտեղ զբաղվի ընդամենը տնտեսության
կառուցվածքային գործընթացներով եւ մեխանիզմների նոր մեխանիզմների ներդնման։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբրամյանի խոսքով Արցախում ներքաղաքական իրավիճակը երեկվա համեմատ էականորեն լիցքաթափվել է։ Ըստ նրա ստեղծված իրավիճակում ընտրությունների գնալը կարող էր արագացնել Արցախի հանձնման գործընթացը։ Աբրամյանը նաեւ որոշակի մանրամասներ հայտնեց, թե ինչ է տեղի ունեցել նախագահի ու պետնախարարի միջև։ Նախագահի եւ պետնախարարի միջև ինչ տարաձայնություններ կան, ինչից են դրանք առաջացել։ Դրանք կարծում եմ առաջնորդին արտահայտված են ներքին դաշտում, Արցախի ներսում ստեղծված իրավիճակով որոշակի թեմաների հանգուցալուծման հետ, բայց որքան ես եմ հասկանում, քաղաքական ուժերի, քաղաքական դերակատարների տարբեր բնույթի, տարբեր ձևաչափով հանդիպումների, քննարկումների արդյունքում փաստացի հնարավոր եղել է Արցախի իշխանությանը հետ պահելու եւ նախագահի եւ խորհրդանական նոր ընտրությունների անցկացումից։ Երևանում իշխող թևը հետևում է Արցախում տեղի ունեցող զարգացումներին։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը Factor TV-ին ասաց. «Հետևում են, բայց չեն միջամտում»։ Վստահ եմ, որ Երևանը նման քննարկումների չի մասնակցի, եթե անգամ առաջարկեն։ Ես կարծում եմ, դա Արցախը չճանաչված պետությունը եւ պետի պետությանը բնորոշ քաղաքականություն վարի։ Եվ հետևաբար նման հարցերը Հայաստանի հետ քննարկելու ես կարիքը չեմ տեսնում։ ԿՊԱԿ-ն պատգամավորը նշում է, Հայաստանը միջամտելու է միայն Արցախի համար կենսական նշանակություն ունեցող խնդիրներին։ Իսկ թե Արայիկ Հարությունյանն ու Ռուբեն Վարդանյանն ինչ հարցերի շուրջ չեն կարողանում համաձայնության գալ, դա իշխանությունների գործը չէ։ Չեմ կարծում, որ այդ հարցերը քաղաքական, երևի միջանձնային հարցեր են, բայց ոչ միայն Արայիկ Հարությունյանի, ընդհանրապես։ Դե համենայն դեպս այս իրադարձությունները ցույց են տալիս, որ արցախցիների մոտ վստահությունը պակասում է նրա նկատմամբ որպես ՀՄՈ-ի ղեկավարի նկատմամբ Ռուբեն Վարդանյանը։ Այս ամենով հանդերձ Ռուբեն Վարդանյանը շարունակում է կատարել իր պարտականությունները, այսօր նրա գլխավորությամբ օպերատիվ շտաբի նիստ է անցկացվել Արայիկ Հարությունյանն իր հերթին ազգային անվտանգության ծառայության տնօրենի ու անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոններում նշանակումներ է արել։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի եւ հանգստի ժամանակի սկիզբը եւ ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու եւ ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը ներառյալ հանգստի եւ սնվելու համար ընդմիջումները չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով եւ կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 եւ ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապուրտի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք, խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։